Հաղորդագրություններ եմ ստանում շուտով Քոչարյանը գալու է իշխանության և մորթելու է ինձ։ Ցուցակում 5-րդն եմ Արման Բաբաջանյան։ Ռոբերտ Քոչարյանին աջակցող մոտ 100-ի հասնող մեր հայրենակիցներ շուրջ 2 ժամ է մահվան սպառնալիքներով ռուսական և ուկրաինական հեռախոսահամարներից բացառապես ռուսերենով և ռուսատար հայերենով հաղորդագրություններ են ուղարկում տարբեր հավելվածներում գրանցված իմ անձնական հեռախոսահամարին։ Այս մասին Facebook-յան իր էջում գրել է ազգային ժողովի անկախ պատգամավոր Արման Բաբաջանյանը։ Հաղորդագրությունների վերջում ասվում է, որ շուտով Քոչարյանը գալու է իշխանության և մորթելու է, ինձ պարզվում է, որ մորթվողների ցուցակում 5-րդն եմ։ Կակայա դասադա, որպես հանրային գործիչ շարունակելու եմ բացառապես հանրային տիրույթում հաղորդակցվել քաղաքացիների հետ։ Քոչարյանը և նրան սպասարկող փսևդոքաղաքական խմբակներն ու զինված բանդանները չեն կարող լրացնել ճշմարտության ձայնը։ Ոչ մի օր չեմ լռելու, ոչ մի վայրկյան չեմ դադարելու խոսել ճշմարտության մասին, ինչ գինել որ վճարելու լինեմ դրա դիմաց, գրել է նա։ Վազգեն Մանուկյան չէ, Վենետիկյան ամբարոյական, ապարանցիների ակցիան։ Ապարանցիներն ակցիային անցկացրել ընդդեմ հայրենիքի փրկության շարժման ցույցերի։ Պատերազմի մեջ ենք, այսինչ միտինգներ եք անում, ի՞նչ ա ձեր ասածը։ Վազգեն Մանուկյան չէ, այ Վենետիկյան ամբարոյական, ասաց հավաքվածներից մեկը։ Նրանց խոսքով, եթե ռիսկով են, թող գան ռայոններ, հանդիպեն ժողովրդի հետ։ Իրանք մերժված են, մենք չենք ուզում, որ իրանք հետ գան։ Դիմելով ՀՀ երկրորդ նախագահին շարունակեցին. Ռոբերտ Քոչարյան, հայրենիքից ես խոսում, կյանքումդ խնկարկում արած կաս, Արցախից ես խոսում, տեղը գիտես, թալանեցիք, լափեցիք։ Նախագահը Օնիկ Գասպարյանին հանդիպելու մասին ԳՇ նախկին պետը նոր պաշտոնի նշանակվեց։ Լուրեր։ Քնչական կոմիտեում քննվող գործի շրջանակներում ՀՀԶՈ պատրաստության գլխավոր վարչության պետ, զինված ուժերի գլխավոր շտաբի պետի տեղակալ Անդրանիկ Մաքարյանը ներգրավված է որպես մեղադրյալ։ Հայտնել են գլխավոր դատախազությունից, քրեական գործի մեղադրանքի բովանդակության մասին տեղեկությունները չեն հրապարակվում։ ՀՀԶՈ գլխավոր շտաբի նախկին պետ Արտակ Դավթյանը պաշտպանության նախարար Վաղարշակ Հարությունյանի հրամանով նշանակվել է հատուկ հանձնարարություններով ավակ սպա։ Տեղեկությունը հանրային հեռուստաընկերությանը հայտնել են պաշտպանության նախարարությունից։ Շրջանառվող տեղեկությունն այն մասին, թե իբր նախագահ Արմեն Սարգսյանը նոյեմբերի 17-ին եղել է Բաքվում, ակնհայտ սուտ է, եւ ապա տեղեկատվություն այս մասին հայտնել են նախագահի աշխատակազմից։ Նախագահ Սարգսյանը ոչ այդ օրը, ոչ որևէ այլ օր չի եղել Բաքվում։ Կրակեք վիրավորների գլխին, ովքեր են եղել հրաման տվողները, փող գնդապետն անուններ է տալիս։ Նոյան Տապանի հյուրն է ազատամարտիկների և զորացրված զինծառայողների իրավունքների պաշտպանության հասարակական կազմակերպության նախագահ, Պահեստազորի փոխգնդապետ Ռազմիկ Ռուշանյանը։ Պարոն Ռուշանյան, մոտ 1 ամիս առաջ մենք հանդիպում ունեցանք և դուք որոշել եք չխոսել առայժմ։ Այժմ ինչ մտահոգություններ ունեք որպես զինվորական։ Ես խոստացել էի, որ պատերազմից չպետք է խոսեմ, բայց կապված ԳՇ հայտարարության հետ որոշեցի անդրադառնալ, 1-2 փաստ բերել և հարց ուղղել ԳՇ-ի ստորագրած սպաներին, ԳՇ-պետին և ՀՀ վարչապետին։ Սկսենք հերթով, առաջինը, մեղադրում են Նիկոլ Փաշինյանին պատերազմում պարտություն կրելու մեջ։ Գուցե քաղաքական առումով դա հնարավոր է, բայց պատերազմի պայմաններում մարտական գործողությունների վարման, պլանավորման և պատասխանատվության ենթարկվում է միայն ԳՇ-պետը։ Այժմ խոսենք փաստերով։ Սեպտեմբերի 24-ին իմ հերթական բուժման նպատակով ընդունվեցի բժշկական կենտրոն, հոկտեմբերի 4-ին դուրս գրվելուց հետո անմիջապես դիմեցի Արտաշատի հրամանատարական կետ։ Ինձ հերթագրեցին և ասեցին, որ 2 ժամից պետք է մեկնեմ Սիսիան, սակայն այդպես էլ չկանչեցին։ Հաջորդ օրը կրկին գնացի, հարցին, թե ինչի չկանչեցին, պատասխանեցին, որ ես 60 նանց եմ։ Ես որոշեցի մեկնել հյուսիսային հատված և ինձ զանգահարեց նախկին ԳՇ-պետ գեներալ լեյտենանտ Դավթյան Արտակը, որը ուղարկված էր Սյունիք աշխարազոր ստեղծելու։ Զանգեց, թե քո ներկայությունն այստեղ անհրաժեշտ է, ինչքան շուտ, այնքան լավ։ Երբ ես զինկոմիսարիատում ասացի, որ ինձ էլի են մարդիկ անհրաժեշտ, պատասխանեցին, որ իրենք Դավթյան Արտակի համար մարդիկ չունեն տալու։ Հարգելի գլխավոր շտաբի պետ, դրա համար էլ է վարչապետը մեղավոր։ Պաշինյան 12-րդ դասանը 19 հոգի պատրաստ է այսօրվա դասը զեկուցել, զինեղեք Ամիրյան։ Բարև ձեզ երեխեք, ոնց եք, ինչ եք սովորում։ Դա բա դպրոցը, ես ցածր չի ապլանը սեղանները ձեզ համար։ Հա՞։
Բարև ձեզ բարեկամներ, քիչ առաջ իմ ընկերները զանգահարեցին, գրեցին նաև Facebook-ով, արդյոք ճիշտ է, որ հայ-ադրբեջանական սահմանի Տավուշի հատվածում նույնպես կատարվելու է սահմանազատում և սահմանագծում, ինչու է սա կարևոր, որովհետև պատերազմի ժամանակ Արցախյան առաջին մի շարք բնակավայրեր, որոնք վարչականորեն Խորհրդային Հայաստանի տարածքում էին, բայց պատկանում էին Ադրբեջանին Խորհրդային, մեր վերահսկողության տակ են։ Հիմա մենք նստած ենք ճիշտ Հայաստան-Ադրբեջան սահմանին, որպեսզի պատասխանեմ իմ ընկերների հարցերին, ես որոշեցի թողնել ծարտընկելու իմ աշխատանքը և գնալ այցելել բոլոր այդ գյուղեր, դրանք են Բաղանի Սայրում, Խեյրիմլի, վերին և ներքին Ոսկեպար կամ թուրքերենով ադրբեջաներով Աշաղը և Յուխարը Աքսիպարա, ինչպես նաև երկու գյուղ Բարխուդարլու, Սոֆուլու, Իջևանի հատվածում Կզլ Հաջիլին Չեզոք գոտում է և Խեյրիմլին Կիրանցի մոտ մոտավորապես։ Մենք հիմա Ոսկեպարի եկեղեցու մոտ ենք, Սուրբ Աստվածածին 7-րդ դարի, այս եկեղեցին հենց սահմանին է, հենց սահմանի վրա է, տեսեք, որտեղ ես նստած եմ, նկարում եմ, և տեսեք սահմանը։ Ինձնից ձախ ներքին Ոսկեպար ադրբեջանական գյուղներ, որը ինչպես նշեցի 90-ական թվականներից մեր վերահսկողության տակ է, այսքանը։